երեք նաև Վարչապետ Փաշինյանն իր ասուլիսում հատկապես անդրադարձավ ձեր գործին։ Ընդհանրապես նաև կուզենայի այսպես այդ մասով ձեր գնահատական ձեր կարծիքը լսել։ Այսօր կրկնում եմ, ես եկել եմ խոնարհվելու եւ խորհուրդ ստանալու, այսօր չեմ խոսի այդ գործից, որովհետեւ այս տարածքում որ մենք գտնվում ենք, Եռաբլուրն ավելի մեծ խորհուրդ է տալիս, քան անձնական գործերը։ Ես վստահ եմ, որ մենք մեր սերունդները պետքա դեռ իմաստավորենք ինչ են արել մեր մեծերը մեր համար, մեր տղաները մեր համար, ու աշխատենք մեր գործերը համապատասխանեցնենք, փորձենք իրանց արածի մի փոքր հետ տալ իրենց ու հայրենիքին։ Ինչ վերաբերում է իմ գործին, երեք Փաշինյանը ասում էր, որ ԱԱՑ-ից ՀԿՑ գործը փոխանցելու, հա, ձեր փաստաբաններ, ձեր պաշտպանյալների միջտորթությունը, Վանեցյանը սա ներկայացրել նրան, բայց ինքը թույլ չի տվել, որովհետև այդպեսով այսպես անվստահության մթնոլորտ մակարդակ է ստեղծվելու ԱԱՑ-ի ընդհանրապես տվյալ կառույցի արժանահավատության վերաբերյալ, եւ նա նաեւ նշում էր, որ այնքան անձամբ էսպես ապահովելու է, որ միանգամայն օբյեկտիվ եւ անաչառ բազմակողմանի քննություն տարվի եւ որևէ մեկը չփորձի էսպես, ինչպես դուք էիք նախկինում, ձեր պաշտպաններն էին նախկինում ասում, շինծու գործ արկել։ Առաջինը ընդդատության հարցը որոշում է դատախազությունը, եւ ես որից է հարցով չեմ դիմել վարչապետին, որ փոխեն նախաքննական մարմինը, որովհետեւ ես գիտեմ, որ օրենքը լավ գիտեմ, սահմանադրությունը լավ գիտեմ, այնպես որ այդ հարցով ես չեմ դիմել պարոն վարչապետին։ Իսկ ասաց, որ ինքն է ասել, որ չտեղափոխվի։ Պարոն վարչապետը, չգիտեմ, հենց այդպես է ասել, թե ոչ, բայց իրականում վարչապետը չի կարող դա որոշի այդ հարցը։ Մենք դիմել ենք գլխավոր դատախազություն, գլխավոր դատախազությունը մերժել է, որը պետք է բողոքարկի դատարանում։ Բայց նորից եմ կրկնում, այսօրվա խորհուրդն այլ է, ես չեմ ուզում շատ խոսել այդ քրեական գործից, որտեղ դա անցողիկ է։ Այ մնայուն է նա, ինչ որ մեր մեծերը, մեր հերոսները արել են մեր համար, եւ մենք ուղղակի պետք է մեր ամեն մի քայլով փորձենք արժանին փոխհատուցել։ Դա է ամենակարևորը։ Հանրապետական անդամ խոսում է այն մասին, որ բանակը թալանվել է, ձեր գնահատականը սա է կապած։ Իվերջո թալան եղել է թե չէ, եւ եթե բանակը թալանողներ են եղել, ինչու նրանց դեմ քրեական պատասխանատվություն։ Ես չեմ դրա պատասխան տվողը, բայց ամեն դեպքում եմ, որ համակարգային կոռուպցիա եղել, դա միանշանակ է, բայց ավելի շատ այսօր ուզում եմ խոսել այդ բոլորը, ՊՆ-ի սիրելի սպայերը, պետք է բոլորը ամեն ինչ անեն, որ մեր նահատակներին արժանի լինենք մենք, եւ որից է ձեւով չի կարելի գալ խոնարվել նրանց հիշատակի առաջ ու անել հակառակը։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր քայլերով համապատասխանեցնենք մեր գործողությունները ու ծառայություն մատցենք մեր պետությանը։ Պարոն Սարգսյան, հիմա հիասթափություն կամ կարկատնացություն, ինչի՞ց։ Ինչի՞ց վերաբերանալով քրեական գործի հնարավոր շահարկումներին։ Ինքյանք հասում տարիքս անցել է խնդիրներով լի ճանապարհով, եւ որից է վարկյան փոշմանելու առիթ չեմ ունեցել, որտեղ ես չեմ անում, որից է իմ քայլերը չեմ անում, որ որից է պաշտոն ստանամ ու որից է պաշտոնով փորձեմ ծառայել։ Կունենամ պաշտոն, կծառայեմ հայրենիքիս, չեմ ունենա, նորից կծառայեմ իմ գործնեությամբ։ Դե շատ էին շահարկում, որ պաշտոններ ստացել են քայլողները, այդ թվում նաև դու։ Դա շատերը կան, որ չեն քայլել եւ պաշտոն են ստացել։ Ես կարծում եմ հենց այդ սկզբունքով չի եղել այդ ամեն ինչը։ Ամեն ինչ եղել է պարզապես, եւ մարդիկ, ովքեր որ հեղափոխության լուրջ մասնակցություն են ունեցել ու լուրջ պատասխանատվություն են կրել, մարդիկ, ովքեր որ պրոֆեսիոնալներ են ու ներկա իրենց գործով հայրենիքին են ծառայում։ Դուք ակնկալում եք, որ ՊՎՑ ղեկավար կլինեք եւ ըստ էության այնտեղ, հա, հիմա եթե հետա հետա ես ակնկալում եմ, եւ այլ կասկած չունեմ, որ այս գործը պետքա կարճվի ու արդարությունը պետքա հաստատվի։ Թե չէ ՊՎՑ ղեկավար լինել իմ համար երբեք, ես ոչ երազել եմ դրա մասին, դա միջոց է եղել իմ համար, այդ կարճ ժամանակահատվածում ես իմ ծառայությունը դերել եմ իմ երկրին։ Մնացածը եթե չկարճվի, պարոն Սարգսյան, այդուհանդերձ եթե այսպես դատական փուլում, եթեներով չխոսենք, ամեն ինչ իր ժամանակին, երբևիցե կաշկանդված չեմ եղել իմ կարծիքը հայտնելու, եթե օրենսդրական այդ կաշկանդվածությունը չկա, պահանջը որ նախաքննական գաղտնի կամ չեմ կարող խոսել շատ, բայց ամեն դեպքում ես
Եթեներով չէ, կոնկրետ ժամանակին կոնկրետ ասելիքս ասում եմ։ Իսկ արգիշտը Քյարամյանի աշխատանքի հիմա դուք ինչպես կգնահատեք կառավարության նախորդ շաբաթ կառավարության նիստից հետո, երբ հետաքրքրվեցինք, նա նշեց բոլոր այն կառույցներ, այն ուսումնասիրություններ, որոնք դուք արդեն իսկ ձեր պաշտոնավարման ընթացքում արել եք եւ որևէ նոր բան չեք արել։ Պարոն Քյարամյան շարունակում է, դե նոր բան, գիտեք, ռեսուրսները շատ չեն, այն ինչ որ արել ենք երկար ժամանակ պահանջող ուսումնասիրություն եւ արդեն ավարտին են մոտենում, եթե չեն ավարտել, ես չեմ հետաքրքրվում այս պահին, հետևում եմ լրատվամիջոցներին, որքանով գիտեմ մի քանի օրից նաև վերջնական կներկայացվեմ վարչապետին, շատ կարևոր աշխատանք է տարված, թե եւ տարվում, թե ջրային ընկերություններում, թե բժշկական համալսարան, թե քրեակատարողական վարչությունում եւ հիմնարկներում, այդ ամենը կներկայացվի վարչապետին, ապա եւ կորոշվի դրանց ելքը։ Իսկ այն, որ Դավիթ Սամվելայանի լիազորությունները նա դադարեցրել է, այսինքն նսպես նաեւ տեղեկություններ կային, որ այլ աշխատակցի է աշխատանքից հեռացվել։ Դադարեցնողը պարոն Քյարամյանը չէ, քնչական մարմինն է դիմել կասեցման հարցով եւ կասեցված են ուղղակի, մնացածը չեմ ուզում ներել։ Միջոցին եմ խնդրում, եթե Քրոսյանի հետ առերեսումը ձեզ համար բացասական հետևանքներ է թողել գործի։ Ես ասեմ այդ մասին, որտեղ նախաքնության փուլում ենք մենք։ Բայց առերեսվել եք, չէ՞։ Չեմ ուզում խոսել։ Ներողություն եմ խնդրում, եթե կրկնում ենք, պարոն։ Ես չեմ ուզում մեկնաբանել։